Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայրը ԱԱԾ-ում հարուցված գործով մեղադրվում է խարդախության մեջ։ Ազատությանը փոխանցեց Ալեքսանդր Սարգսյանի պաշտպանմի Հիրան Պողոսյանը։ Փաստաբանն ասաց, որ խոսքը վերաբերում է դեռ ամռանը Սարգսյանների տանը խուզարկությամբ հայտնաբերված Մարտիրոս Սարյանի գծանկարների գործին։ Ալեքսանդր Սարգսյանի խափանման միջոց է ընտրված ստորագրությունը չհեռանալու մասին։ Պողոսյանը պնդեց, մեղադրանքը անհիմն է։ 2018-ի հուլիսի 4-ին ազգային անվտանգության ծառայությունը շուրջ 9 ժամ խուզարկել էր Երևանի Թումանյան 11 հասցեում գտնվող Սարգսյանների բնակարանը, ինչից հետո ուշ երեկոյան Ալեքսանդր Սարգսյանը բերման էր ենթարկվել ազգային անվտանգության ծառայություն։ Դրանից հետո ԱԱԾ տարածած հաղորդագրությունում նշվեց, որ Ալեքսանդր Սարգսյանը հարցաքնվել է որդու Նարեկ Սարգսյանի կողմից Մարտիրոս Սարյանի 14 գծանկարների հափշտակության մասին մեղադրանքների առնչությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը Նարեկ Սարգսյանին պատկանող տարածքներում և նրա հոր բնակարանում խուզարկությամբ հայտնաբերել էր գումար, թմրանյութ և Մարտիրոս Սարյանի նկարներ, որոնք ըստ ԱԱԾ հաղորդագրության Նարեկ Սարգսյանը ստացել է Մարտիրոս Սարյանի ժառանգներից մեկի վստահությունը չարաշահելով։ Նարեկ Սարգսյանը դեռ անցած տարեվերջից ձերբակալվել է Պրահայում և դեռևս Հայաստան չի արտահանձնվել։ Ալեքսանդր Սարգսյանի փաստաբանն ասաց, որ չի մեկնաբանի տեղեկությունն այն մասին, որ Ալեքսանդր Սարգսյանը 18.5 միլիոն դոլար է փոխանցել պետբյուջե, սա համարելով նախաքննական գաղտնիք։ Սիվիլնետն էր վարչապետի աշխատակազմին վկայակոչելով այսօր հայտնել այս մասին։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն այսօր ազգային ժողովում լրագրողների զրույցում հայտարարեց, թե Ալեքսանդր Սարգսյանի և թե մյուսների գործերով թափանցիկություն է անհրաժեշտ։ Մարուկյանը նշեց, որ եթե Ալեքսանդր Սարգսյանը 200-ից 300 միլիոն դոլար վերադարձնի պետության, ինքը կների նրան, 18.5 միլիոն դոլարը քիչ է, ասաց պատգամավորը, հորդորելով իրավապահներին պարզաբանումներ ներկայացնել։ Դա թափանցիկ process չի, ես օրինակ չեմ հասկանում ինչի վերադարձը։ Քրեական գործ կա, դատարանը բռնագանձ է, դա ի՞նչ process է։ Պետք է իմանանք, չէ՞ պետք է թափանցիկ լինի։ Կարող է 50 պետք է վերադարձներ, օրինակ։ Եվ ավելին ասեմ, եթե ինչ-որ մեկը հանցագործություն արեց, վերջին դատարանը չպետքա որոշի այդ մարդը ազատազրկվի, չազատազրկվի, ինչ անի։ Ինքնական վերադարձնելը։ Չէ, ինքնական ուսում։ Ո՞տեմ էս այդպես է, որ ինքը։ Չէ, լավ է, ես ողջունում եմ, որ վերադարձրել, բայց ուզում եմ հասկանանք, դա ինչ process-ի արդյունք է։ Նշենք, որ 62-ամյա Ալեքսանդր Սարգսյանը, ով ավելի հայտնի է Սաշիկ անունով, 2003-ից 2011 թվականներին եղել է ազգային ժողովի պատգամավոր։ Մամուլը նրա անունը կապում է բազմաթիվ բիզնեսների հետ։ Քրեական գործերով անցնող ևս մի քանի հոգի ավելի վաղ պետությանը գույք նվիրաբերելու պատրաստակամություն էին հայտնել։ Պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Նարեկ Բաբայանն ազատությանը փոխանցեց, որ թե նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի և թե մաքսային ծառայության նախկին պետ Արմեն Ավետիսյանի գույքը պետությանը դեռ չի անցել։ Մի քանի ծանր հոդվածներով մեղադրվող Մանվել Գրիգորյանն իր փաստաբանների միջոցով ամիսներ առաջ հայտարարել էր, որ ցանկանում է Ակնալիչ համայնքում գտնվող Ակնալիչի Կուղբա բուծական տնտեսություն ընկերության 329 հեկտար տարածքը նվիրել պետությանը։ Պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահն ասաց, քանի որ Գրիգորյանի գույքը քրեական գործի process-ի մաս է կազմում, այդ գործարքին առայժմ ընթացք չի տրվի։ Մանվել Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենք-զինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք հյուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու և շորթմամբ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հափշտակությունը կազմակերպելու մեջ։ Գրիգորյանը մեղադրանքը չի ընդունում։ Իսկ համաքսային կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանն ամիսներ առաջ հայտարարել էր Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցը պետությանը նվիրելու մասին։ Նարեկ Բաբայանն ասաց, որ այդ առումով կան որոշակի խնդիրներ, քննարկվում է նվիրատվություն ընդունելու մեխանիզմները, քանի որ Ավետիսյանին պատկանող այդ ընկերությունն ունի նաև այլ գույք, և դրանցից մեկը նվիրելու դեպքում առաջանում են որոշակի խնդիրներ, քանի որ ըստ օրենքի նվիրատուն 3 տարվա ընթացքում կարող է այն հետ վերցնել։ Պաշտոնյանն նշեց, որ այս գործընթացը մի քանի ամիս կտևի և դրա համար կառավարությունը որոշում պետք է ընդունի։ Ամիսները առաջացան քրեական գործեր հարուցել Ավետիսյանի կողմից ձեռնարկատիրական գործունեության նապորինի մասնակցելու և փողերի լվացման դեպքով։